since I felt your pain. I was too young, you were much younger. We were afraid of each other's hunger. I have always loved you. Baby, I have always loved you. Since we kissed the first time, since we slept on the beach, you were too close for comfort, you were too far out of reach. You walked away, I should have held you. Would you have stayed for me to tell you? I have always loved you. There's never been anyone else. I knew you before I knew myself, my baby.
En iç kosmeti yaptığı kadın aslında. O kadar tamam bir sütünlük var. Ama işte ya da sevgiler bu numarasında. Laf, karamadır tüm çantalarına, laf, kefana, evli yol çantalarına, boru istirama, tanım içi şovu çantalarına bakma. Hadi, hadi, hadi. Allah'a bayılıyor.
Eso era su campo de que de figura de la navidad. Esta muerte la va a ver hacer ahorita. Por el chanco de Méndez, yo chanco sin llegar que ando, no nos va a pasar. La va a ver. Está directo con el un enano. Esto no me inquieta hasta este. Esto no me inquieta hasta este. Esto no me inquieta hasta este. Tere sorvatu na kadar uçana mazdi yeşan kanalısı. Daha o ne karo uçurmak. Yorcan. Onu hiç aşkırdı sana. Esta kramaz uçan bir şey olmaya kadar. Yekil et son korenko. Իրական ասենք այսօր բա համոզություն որից հետո մեզ բոլորիս լավ դրամատություն միջոցառում չառնակին մենակ շնորհակալություն իրար հարգով ներող ունեք շատ փող ունեն Շատ սիրեք իրար, փողով սիրեք իրար, շատ փողով շատ սիրով։ Տիգրան այնքան ունի որ այդ ուրախ արիս է, այս լավ միջոցառում է, արի դառնա բոլորի ընտանիքերում միշտ համերաշխության երեխաությանը։ Ես համենայն դեպս ով մասնակցում ես միջոցառում է, թո բոլորի տանը այս անդորդի է, այս լավ գեղեցիկ պահակի։ Էլ չեմ ասում ամբողջ ժողովրդի, թող մեր ամբողջ ազգը այդ հարսանիքով, ուրախությամբ, այդ նոր ընտանիք կազմելով ոգևորի ու լավատի։ Ուրեմ աշխարհի ամենալավ բանը դա երիտասարդությունն է։ Վայելեք ոսոր կուզեք։ Ինձ սնունդները ոչ մասն խաղորը։ Պատրաստ եք ասում։ Պատրաստ եք դամ։ Ամիս խաղոր։ Բաժակին բարձրացնում եմ բոլորիս աշկը թողուս եմ, ես բաժակին բարձրացնում եմ այսօրվա ասալը, այսօրվա բոլոր մեր նախատեսած ծառուներին բարի վերջաբան լինի, որոնց է համբերում համատ չլինի, մեզ լավ դրամատություն լի, ուտենք համենք կեպ անենք, ու ասպեն մեր հիշողության մեջ ես որետով շատ գեղեցիկ պահպանի։ Պահպանի որտեղ յուրաքանչյուրը մի առիթով հիշելու է, այս օրը հիշում ենք սենց է, ավետ օրը հիշում ենք, բայց լավ ձևով հիշենք դա։ Եվ էլ լավ է, թող պահպանի նաև երիտասարդների մոտ, հետո իրանց սերունդերի պատմելու համար, այդ գեղեցիկ օրվա համար, գեղեցիկ օրվա մեղավորների համար, մեր վարդանի և մայրերի համար, ձեզ երջանկություն, ուրեմն երջանի կննելու համար շատ բան պետք չի, մեկը զանգակ, մեկը բամբակ, մի ով կրնետի դու գորոշեք, երկու զանգակ չլեք, երկու բամբակը սխալ, բ
Asta tikonuk jemağına nanga. Դոմներ բրած գործը աշտու կամոք հասինան պատակի։ Ահա, բարո ջերմ մեր մայջան դա աշտու կամոք իրականում է տենցա։ Դոմներ երիտասարդները հասնեն իրանց երջանկության գագաթնակետին, մենք էլ ուրախանանք իրանց իրարով։ Միանշանակ։ Անպայման։ Մենք էլ հեսա քանի որ աշտու կամքով է պետք է ենք ասում ներկրանանք։ Այո, պետք է։ Ասված միշտ բարի հայացքով նայում ես, ավելի շատ մեր երիտասարդ։ Ձեզ համար։ Ձեզ համար։ Ես շատ հուզված եմ, չեմ կարում բարեր ասեմ, չգիտեմ։ Ես անտեր մնամ հայկական քույրը կերկենք ու ես ինչ կանելու։ Ձեզ համար։ Thanks.